Կոնկրետ ես վճարում եմ եւ զինվորի գումար, եւ հարկ, եւ վարկ, եւ շատ խնդիրներ ունեմ։ Այս մենա միայն ճշտամին կաներ այսպիսի բան։ Թույլ տային ես միամիսը ինչ էր փոխվելու, որպեսզի մենք նաեւ տեղ կարողանայինք վերցնեինք, որպեսզի տեղափոխվեին ես։ Հիմա ես դադարեցնեմ իմ անհատ ձեռներից, ես չեմ վճարի հարկ, ուշացնեմ իմ վարկը, ես չեմ կարողանա ապահովել իմ ընտանիքի անապահովի հացը։ Արդյոք այլ կենտրոն տեղափոխվելու մտադրություն չունեք, որովհետև առաջ ոչ մի կենտրոն ներկապահից չունեմ, հիասթափված եմ իմ պետությունից, երկրից մեծ հաճույքով կթողեն եւ կգնան։ Լավ, ես գնացի։ Thank you.
ծրագրերը դեռ չի